Սեպտեմբերի 4-ից Արմենիա հեռուստաընկերության եթերում կլինի Մոխրոտի Երազները հեռուստասերիալը, որի առաջին մանրամասները նախագծի պրոդյուսեր Դիանա Գրիգորյանը վստահել է Թերթ.կետեմ լայֆին։ Մոխրոտի թեման համաշխարհային գրականության և հեքիաթագրության մեջ հավերժական թեմաներից է, որտեղ խոշորացույցի ներքո քննվում է փոքր մարդու մեծ խնդիրը. Հասարակության երկու բևեր, երկու տարբեր աշխարհներ, երկու տարբեր մտածելակերպեր և այդ երկու աշխարհի ներկայացուցիչ կերպարները խաչվում են մեկ տեղում։ Տվյալ դեպքում գլխավոր հերոսուհին և գլխավոր հերոսը, ասաց Դիանա Գրիգորյանը։ Գլխավոր դերասանուհուն մարմնավորելու է երիտասարդ դերասանուհի Անժելիկա Մանուկյանը։ Պրոդյուսերի խոսքով հեռուստասերիալում ներկայացվելու է հոգևոր արժեքների հաղթանակն ընդդեմ նյութական արժեքների։ Առաջին հարթակում լինելու է սերն իր բոլոր դրսևորումներով՝ հայրեր, մայրեր և որդիներ դուստրեր, զոհաբերություն հանուն ընկերության, բերել ենք մի իրավիճակ, երբ մենք վերևում ենք դուք ներքևում արտահայտությունը հավասարվել է, շնորհիվ սիրո, չմոռանալով նաև, որ ցանկացած հաղթանակ ունի իր գինը, և այդ գինը հաճախ շատ թանկ է լինում։ Սյուժեի առանցքում կարևորել ենք նաև երազները և դրանց դերակատարումն իրականության մեջ, նշեց նա։ Դիանա Գրիգորյանը նաև նշեց, որ հեռուստասերիալում նաև անդրադարձել են հայ ժողովրդի կյանքում 1988 թվականին տեղի ունեցած ողբերգական դրվագներին, Սպիտակի աղետալի երկրաշարժ, ցույց տալով դրա հետևանքները։ Թեև գոյություն ունեն Մոխրոտի սյուժեի տարբեր էկրանավորումներ, սակայն մեր անդրադարձն այս թեմային տարբերվելու է նրանով, որ հեքիաթը պրոյեկտել ենք նաև իրականության վրա, դարձնելով այն դիտողի համար ավելի շոշափելի։ Հանրահայտ այս սյուժեն բազմաթիվ ձևափոխումների է ենթարկվել սերիալի կառուցվածքային սկզբունքների ու պահանջմունքների պատճառով, բայց մենք պահել ենք հեքիաթի կախարդանքը այս խավար ժամանակներում ևս մեկ անգամ ապացուցել համար, որ անիրական թվացող երազանքները կարող են կատարվել, երբ կա սերը։ Այս ողջ պատումը դրական և բացասական հերոսների համախումբ է, որտեղ կա նախանձ, փառասիրություն, նյութապաշտություն, կեղծիք, բայց դրանց հետ հակամարտության են դուրս գալիս ազնվությունը, բարին կամենալու ցգտումը, մարդասիրությունը, արդարության համար մղվող պայքարը, եզրափակել է Դիանա Գրիգորյանը։ Գրեք մեկնաբանություններում, թե որ դերասաններին ևս կցանկանաք տեսնել այս հեռուստասերիալում։ Դիտեք այս տեսանյութը մինչև վերջ հեռուստասերիալի առաջին սերիաներից բացառիկ կադրեր տեսնելու համար և անպայման բաժանորդագրվեք նոր հեռուստասերիալի վերաբերյալ բացառիկ նորությունները բաց չթողնելու համար։ Բարև բոլորին, ուսման տեղեկացնեմ, որ մեր նկարահանումները ընթանում են, ու մենք այսօր ճանապարհորդում ենք դեպի Դիլիջան Արևմուտքը։ Մեզ հաճելի ու լավ օր։ Այդ չի լինի, ես փորձեմ երեքով ես դու բերանդ փակում ես, ու ես տնից չքվում ես, թե չէ նենց աղմուկ կբարձրացնեմ, ամբողջ թաղում եք ես խայտարակ կամ։ Թաղով թաղեցիր մեր տունը, կարևորեցիր։ Գեներ ջան, բարի լույս բոլորիդ, ոնց եք ժողովուրդ ջան, ժողովուրդ դուք խարգությանը մասնակցում եք, չէ։ Ակտիվ եղեք, որովհետև առաջին ճիշտ գուշակողին 10,000 դրամ նվեր եմ տալու, դա մեկ։ Երկրորդ, հիշում եք, չէ՞, որ այն օրը Սևանում նկարանումների էին, եղանակի պատճառով ընդհատվեց նկարանումները։ Ոնց որ այսօր շարունակում ենք այդ նույն նկարանումները, բայց այս անգամ գողտ են գնում։ Լավ օր եմ մաղթում բոլորիդ։ Ընկերներ ջան, նա մենք արդեն եկել ենք, տեղում ենք, ես ու Վահեն ենք։ Վահեն գլխավոր հերոսն է, ոննե Էմիլ ալնելու։ Այս էլ նկարանման վայրն է, մի հատ նայեք։ Հաշի կարելա վերջում մետ շոցի լողալ, լողալ չէ։ Պալյուբում ու լողանալու են։ Պալյուբ, այս էր պիրբան բերել եմ սաղ, թույ նոր ալնելու ես էր։ Լավ,